mi tsirnem ko arti, ես մի թերտնեմ քո ծաղկի, հայրենի երկիր, Հայաստան։ Օգոստոսի 21-ից 27 ծաղկաձորում տեղի կունենա բազը 2017 համահայկական երիտասարդական հավաքը, այն այս տարի հոբելյանական է ու նշվում է երիտասարդական այս ծրագրի 15-ամյակը։ Հոբելյանական բազային կմասնակցեն նաև լորեթիները, Վանաձորում կայացավ նախընտրական փուլը։ Լորեթիները կլինեն կարմիր ճակատում։ Բազում լինելու են բազմաթիվ անակնկալներ և բազայի ֆորմատը մնացել է նույնը, բայց սպորտաձևերը ավելացել են, ավելի նոր սպորտաձևեր կան, նոր մշակութային մրցումներ են լինելու և ավելի խոստումնալից ու ավելի հետաքրքիր լինելու բազան։ Սեղանի թենիս, շախմատ, Սպորտլանդիա, Պարանի ձգում, վոլեյբոլ, բազկամարտ, մինիֆուտբոլ, ազգային խաղեր, լող, երգ, պար, ֆիլմ, հումոր, նորաձևություն, նկարչություն, լուսանկարչություն, բրեյն ռինգ, բազե բանալի։ Ընտրության արդյունքում կընտրվի 9 մասնակից։ Հասկանանք, որ ովքեր են ավելի ուժեղ, որպեսզի լոռու մարզը հանդես գա ավելի ուժեղ թիմով, սակայն ստեղ եկանք ու հասկացանք շատ բարդ հանդրություն լինելու, որտեվ ուժեղները շատ են և շատ բարդ լինելու ընտրել իրանցից 9-ին։ Լոռվա հումորը ներկայացնելու համար հայտ ներկայացրել է նաև Աղասմանուկյանը, ու քանի որ լորեթիները կարմիր ճակատում են մասնակցելու, համ պատրաստից նաև հումորային պատասխանը։ Կապույտ ճակատ, այդ ով են դրանք։ Ձեռք բերեմ նոր ընկերներ, շփվեմ նոր մարդկանց հետ ու քաղեմ իմ համար ավելի հետաքրքիր մտքեր։ Լորեթիներն իրենց հերթին խոստանում են ամբողջացնել ամբողջ ուժը առավելագույնս ներկայացնելու համար, իսկ առհասարակ բազայի պատմության մեջ լորվա ճոկատն առանձնացել է իր թիմային կազմակերպվածությամբ ու լավագույն մասնակցությամբ։ Այս մասին հավաստիացնում են նաև ոչ լորեթիները։ Լորեթիների ճոկատը միշտ աշկե են գնում իր համախմբվածությամբ և միշտ մրցանակային տեղ է զբաղեցնում, եթե չեմ սխալվում 4 տարի անընդ մեջ լորու ջոկատը եղել է առաջին տեղը զբաղեցրել և հույս ունենք, որ 5-րդ տարին է, որ լորու ջոկատը նույնպես զբաղեցնի առաջին տեղը, այսինքն համախմբվածություն թիմային ոգին միշտ եղել է բարձր մակարդակի, ինչպես նաև պրոֆեսիոնալիզմը։ Այս տարին ևս բացառություն չի լինի։ Այս տարին նույնպես լորու ջոկատը պատրաստված է լավագույնս և համոզված ենք, որ նորից ջանքեր չենք խնայելու, որ լորին հաղթի և լորու ջոկատը լավագույն ջոկատով հետ կա։ Բազայի մասնակցում եմ այն հույսով, որ լավագույնս կներկայացնեմ իմ ջոկատը, հույս ունեմ, որ ինձ կընտրեն, չեմ կարող առանձնացնել ինչ-որ կոնկրետ պատճառ, բայց ներկայացել եմ հնարավորություններից չափով։ Մասնակցում եմ 2-րդ տարի ու ասեմ, որ բազեն այնտեղն է, որտեղ որոշ չափով իրականանում են մեր երազանքները։ Չեմ սիրում մեծ խոստումներ տալ, բայց կարծում եմ, որ լորի ջոկատը միշտ արժանացել է լավագույնին ու այս տարի էլ մենք կգանք լավագույն ջոկատ կոչումով։ Այսպիսով հոբելյանական բազայից լորեթիները խոստանում են վերադառնալ լավագույն արդյունքներով, իսկ մինչ այդ փակ քննարկումն է։ Այստեղ ընտրվում են այն անունները, ովքեր կմեկնեն ծաղկածոր ու կարմիր ճակատում, կներկայացնեն լորու ճոկատը։ Անետ Կապետյան, Հովհետ Պապանյան, Հալորակ։